Երբ սարերը գույնը զգույն են հագնում, ծաղկում և անուշ բուրում սկսում է համբարձման տոնը։ Ձեսերն ու ավանդույթները ներկայացնում է տոնացույց ժողովրդական թատրոնը։ Համբարձումը տոնում են զատկից 40 օր հետո։ Միշտ այդ տոնակատարությունը ընկնում էր 5 շաբթի օրը, բայց նախատոնակը սկսվում էր 4 շաբթի օրը։ Տոնական առավոտը սկսվում է սարերում, աղջիկներն ու տղաները գնում են ծաղիկ հավաքելու։ Խումբը հավաքում էր 7 տեսակի ծաղիկ, երկելով մի մեծ փնջեր էին պատրաստում, որովհետև պիտի այդ փնջերը բաժանեն գյուղի ժողովրդին հաջորդ օրը։ Օրվա երկրորդ կեսը գունավորում են մեկ այլ գաղտնի ծեսով, այս անգամ առանց տղաների։ Աղջիկները գնում են ջուր գողանալու, 7 աղբյուրից ջուր են գողանում։ Սովորաբար դրանք սրբազան աղբյուրներ էին, որոնք գտնվում էին վանքերի մոտ։ Եվ այդ ծեսը սկսվելով մայրամուտից շարունակվում էր մինչև ուշ գիշեր։ Աղջիկները ջուրը լցնում էին կժի մեջ, դնում վանքերի մոտ կամ տանիքին։ Բոլոր աստղերը պիտի արտացոլվեն այդ ջրի մեջ, ու դա կարծես ինչ-որ մի սիր էր, որ ջուրը դառնում էր գուշակություն, արդեն բախտ բացող ջուր, գիշերային ծեսներ դա աստղունքի ծեսը։ Ուղանե, ուջանե, ճախրը կուվոտ փշատ է, ուղանե, ուջանե, ճախրակ մանող շմշատ է։ Հաջորդ օրը սկսվում էր բուն ծեսը, տանտատը հարսների ու թորների հետ պատրաստում էր Արուսանունով տիկնիկը։ Հաճախ այդ տիկնիկը պատրաստում են գունավոր թելերից, որովհետև այդ գունավոր թելերով կարծես գուշակություններ էին անում։ Իսկ հիմնական այդ արուս տիկնիկը պատրաստում էին, որ դնեին կժի վրա։ Այսօր մեծ համբարձում է հանանե։ Համբարձման տոնի տիկնիկը պատրաստ է, հարսիկն էլ հակած կապած, հիմա պետք է շրջել տնից տուն, օրհնել ու օրհնանք ստանալ։ Ամենքի բախտը բացավ, ջաննանե, նանե, նանե։ Առավոտ շուտ խմբով գնում էին տնեց տուն ու տան տղային աղջնակին օրհնում էին, իսկ տան տատիկը պիտի անպայման զոհաբերեր ձու, յուղ կամ կաթ, որովհետև հենց ձուն, յուղը և կաթը համբարձման տոնի զոհաբերություններն են։ Գովամ, գովամ, ում գովամ, ջան, վիճար, ջան, ջան, գովամ, շահենին գովամ, ջան, ծաղիկ, ջան, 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 վիճակ, ջան, ջան, ծմ, հահարցամ, զարգեմ նուկիմ եղան։ Համբարձման տոնը կոչվել է նաև կաթնապրիտոն, հնում հայերը հավատում են, որ մայիսին կովերն ուտում են համբարձման տոնի սրբազան ծաղիկները, դրա համար էլ կաթն այդ ժամանակ ունի յուրահատուկ համ։ Կաթ կկաթեմ դույլերով, իլիլի, դիլիլի, սեր կչափեմ կարչափով, իլիլի, դիլիլի, եղկը հանեմ լավի տակով, իլիլի, դիլիլի։ Հավատում են ինչքան շատ կաթնապուր բաժանեն, այնքան բարի տարի կլինի, հենց կաթը կապում էին անձրևի հետ, սա անձրևաբեր ծես էր։ Օրվա երկրորդ կեսին երիտասարդ աղջիկների սիրելի ծեսներ, վիճակահանությունը։ Օրվա երկրորդ կեսին այն բոլոր մարդիկ, ովքեր ուզում էին մասնակցել վիճակահանության արարողության մեջ, հա, հիմնականում աղջիկները կան այդ, գնում էին դաշտ կամ վանքի դուռ, այսպես էր, հա, մի ինչ-որ եկեղեցու մոտ, և սկսվում էր հենց բուն վիճակահանության արարողությունը։ Մինչև աղջիկների բախտն էր որոշվում, տղաները դիմում էին փոքրիկ խորամանկության։ Տղաները հաճախ գողանում էին կուժը, որովհետև գիտեին, որ այս կուժը աղջիկների համար շատ-շատ թանկ է, շատ կարևոր է, իրենց բախտն է այստեղ, իրենց թալիսմաններն են կուժի մեջ, և պահանջում էին, որ աղջիկները անեն իրենց հրամանները, երգեն, պարեն։ Մեծ կինը սկսում էր երգել վիճակի երգեր։ Այդ ժամանակ փոքրիկ աղջնակը հարսիկը մեկ-մեկ հանում էր վիճակները կժի մեջից։
Ուն վիճակը այդ ժամանակ հանում էր, երկի բարեր այնտեղ, որ հնչում էին, հենց այդ աղջկանային վերաբերում։ Երբ աղջիկների բախտն արդեն հայտնի է, սկսվում է ժողովրդական երգու պարը։ Հենց այս բուն գուշակության արարողությունից հետո սկսվում էին ժողովրդական երգեր, պարեր և խաղեր, որը շատ-շատ կարևոր էր։ Տղաները կռվում էին իրար հետ, կամ կոխ էին բռնում ակլյուրակռիվ և էլի զույգ կռիվներ։ Օրվա ավարտի հետ ավարտվում էր նաև համբարձման տոնը։